Տիկնայք և պարոնայք, ինձ համար մեծ պատիվ է ձեզ ներկայացնել հատուկ տեսաուղերձը, որը պատրաստվել է այս համաժողովի համար մի անհատի կողմից, ով մեծ նշանակություն ունի ամբողջ աշխարհում։ Խնդրում եմ ձեր ամբողջ ուշադրությունը բևեռել էկրանին, որտեղ կցուցադրվի Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի ուղերձը։ Ես ուզում եմ շնորհավորել և շնորհակալություն հայտնել պաստոր Մարկ Բըրնսին։ Նա իմ վաղեմի ընկերն է, նա ինձ հետ է եղել սկզբից ի վեր, և ես շատ շնորհակալ եմ նրան, հատկապես նրա կատարած հսկայական աշխատանքի համար։ Այնքան շատ մարդիկ են հավատում նրան։ Աստված օրհնի քեզ, պաստոր Բըրնս։ Շարունակիր առաջ գնալ։ Ինչպես գիտեք, մենք ապրում ենք շատ անհանգիստ աշխարհում։ Այն անհանգիստ է, ինչպես երբեք, բայց մենք այս խնդիրը կլուծենք այս կամ այլ կերպ։ Շատ շնորհակալ եմ հիանալի աշխատանքի համար, Մարկ, և շարունակիր լավ աշխատանքը նույն ոգով։